Ադրբեջանում կայացած նախագահական ընտրության արդյունքում Իլհամ Ալիևն առաջատար է ձայների 92.1%-ով։ Այդ մասին հայտնել են Ադրբեջանի կենտրոնական ընտրական հանձնաժողովից քվեաթերթիկների 55%-ի ամփոփման արդյունքում։ Իլհամ Ալիևն արդեն շնորհավորանքներ է ստացել, նրան շնորհավորական ուղերձ են հղել Թուրքիայի, Իրաքի, Ուզբեկստանի, Բելարուսի նախագահները, Հունգարիայի վարչապետը եւ այլ գործիչներ։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը շնորհավորական նամակում նշել է, որ Ադրբեջանի նախագահի վերընտրումը հնարավոր կլինի հասնել կայունության, որի կարիքը տարածաշրջանն ունի արդեն երկար տարիներ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ըստ նախնական քվեարկության արդյունքների հաղթել է Նևադայում կայացած նախագահական պրայմերիզում։ Նախագահը ստացել է ձայների 89.3%-ը։ CNN-ը կանխատեսում է, որ Նևադայում տարած հաղթանակի շնորհիվ Բայդենը կստանա 36 պատվիրակի աջակցությունը դեմոկրատական կուսակցության համագումարում, որի ժամանակ պաշտոնապես կառաջադրվի կուսակցության նախագահի թեկնածուն։ Ոչ մի թեկնածուի օգտին քվեարկել է ընտրողների ավելի քան 5%-ը։ Գրող Մարիաննա Ուիլյամսը ստացել է ձայների 2.9%-ը։ Ռուսաստանի եւ Թուրքիայի նախագահներ Վլադիմիր Պուտինի եւ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հանդիպման նախապատրաստումը շարունակվում է, ժամկետները կհամաձայնեցվեն, հայտնել է Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Ավելի վաղ թուրքական կողմը հաղորդել էր, որ Պուտինի այցը հետաձգվել է։ ԶԼՄ-ները հայտնել էին, որ Պուտինի այցը Թուրքիայի ենթադրաբար կարող է կայանալ փետրվարի 12-ին։ Միաժամանակ Կրեմլը չի հաստատել այդ ժամկետը, նշելով, որ այն կհաղորդվի ավելի ուշ։ Սիրիայի արևելքում գտնվող ամերիկյան ռազմակայանի տարածքում պայթուններ են լսվել։ Ամերիկյան ռազմակայանը գտնվում է քրդերի կողմից վերահսկվող Դեյր էս Զորի նահանգի Էլ Օմար նավթային հանքավայրի տարածքում, որտեղ ամերիկյան զորքեր են տեղակայված 2017 թվականից։ Այլ ԶԼՄ-ների տեղեկություններով ռազմակայանը հարձակման է ենթարկվել բազմաթիվ կամիկադզեաթսներով։ Հարաբական լրատվամիջոցները գրում են, որ այդ հարձակումն իրականացվել է ի պատասխան ամերիկյան ուժերի կողմից Քաթայի Փեսբոլլահ խմբավորման բարձրաստիճան զինվորականի Իսպանության համար։ Ամերիկյան անօթաչու թռչող սարքերի հարվածից Բաղդադում փետրվարի 7-ին սպանվել է Քաթայի Փեսբոլլահ խմբավորման բարձրաստիճան հրամանատար, որը պատասխանատու էր համարվում տարածաշրջանում ամերիկյան զորքերի վրա հարձակումները պլանավորելու եւ դրանց մասնակցելու համար։ Ըստ հրամանատարության, այս պահին չկան տեղեկություններ կողմնակի վնասների կամ քաղաքացիական բնակչության շրջանում զոհերի մասին։ Պայթյունը տեղի է ունեցել Բաղդադի արևելքում, ԱԹՍ-ն հարվածել է մեքենային, որի մեջ եղել է զինված խմբավորման հրամանատարը։ Անվտանգության ուժերը փակել են Բաղդադի կանաչ գոտին, որտեղ գտնվում են դիվանագիտական հաստատությունները։ Զոհերի թվի մասին տարբեր հաղորդումներ են ստացվել։ ԱՄՆ պաշտոնյաները հայտարարել են, որ զոհվել է 1 մարդ, Իրաքում գործող խմբավորման 2 պաշտոնյա հայտնել են, որ զոհվել է 3 մարդ։ Այլ լրատվամիջոցներ հաղորդում են 4 զոհի մասին։